Արցախի հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի ընտրություններին ընդառաջ Ստեփանակերտի քաղաքապետարանը ընտրական բոլոր տեղամասերը ապահովել է թեքահարտակներով, որոնք հնարավորություն կտան առանց լրացուցիչ դժվարությունների իրականացնել իրենց ընտրական իրավունքը։ Ստեփանակերտ քաղաքում թվով 27 ընտրատարածներում կառուցվել է թեքահարտակներ, իսկ այն տեղամասերում, որտեղ հնարավոր չէր քաղաքաշինական նորմերի եւ կանոնների համապատասխան կառուցել թեքահարթակը, տեղադրվել են մետաղական մոբիլ թեքահարթակներ։ Իսկ այն օբյեկտները, որոնք ճարտարապետության տեսանկյունից արժեք են ներկայացնում, ժամանակավոր են կառուցվել, ընտրություններից հետո կապանոտաժվեն։ Թեքահարթակները կառուցված են այնպես, որպեսզի չվնասեն շենքի կոնստրուկցիան եւ տեսքը։ Ստեփանակերտը առաջ անցավ Երևանից եւ Հայաստանի գրեթե բոլոր քաղաքներից։ Տեղաշարժման դժվարություններ ունեցողների համար ընտրությունները ավելի հասանելի դարձնելու առումով թեքահարթակները տեղադրվում եւ կառուցվել են այն հատվածներում, որպեսզի կարողանան ընտրողները ազատ ելումուտք գործել ընտրատարածք, որպեսզի սակավաշարժ կարողություն ունեցող մարդիկ կարողանան հեշտությամբ տեղաշարժվել։ Ստեփանակերտ քաղաքում այն փողոցները, այն շինությունները, որոնք ենթարկվում են վերակառուցման, պարտադիր նախատեսվում է նաև նման թեքահարթակների կառուցում։ Ստեփանակերտի քաղաքապետարանը վերահսկել է կատարվող բոլոր աշխատանքները։ Դիանա Սարգսյան, Մերուժա Մարտիրոսյան, օր